Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ եկեցի անուն քո, եկեցե արքայություն քո, եկեցին գամ քո, որպես հերկինս եւ հերկրի, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տան իրս մեզ ի փորձություն, այլ փրկիազ մեզ ի չարե, Սիքոյ արկայություն և զորություն և պարք ավիդյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն, բարին խորհել, խոսել և գործել քո առաջ ամեն ժամ, և չար խորհուրդներից, խոսքերից ու գործերից փրկիր մեզ, և ողորմիր քո արարածներին և ինձ բազմամերիս։ Ստեք, բարի եկեք էլ։ Աստված օրհնի բոլորիդ, որ ամեն անգամ ժամանակ եք գտնում Աստծո խոսքը լսելու։ Այսօր 6-րդ գլուխը պիտի շարունակենք, որ Հուկաս ավետարանի մեջ ամենաերկարն է, ամենաընդարձակն ու բովանդակալից է։ Այսօր երկու հատվածների մասին պիտի խոսենք, թե ինչպես Հիսուս առաքյալներին ընտրելուց հետո մոտեցավ ժողովրդին, որտեղ ժողովուրդը եկել են Հիսուսի մոտ Աստծո խոսքը լսելու, նրանից բժշկվելու։ Եվ նաև երանիների մասին և վայերի մասին պիտի խոսենք, թե ինչպես Տերը երանի է տալիս և վայ է տալիս այն մարդկանց, ովքեր այս աշխարհի մեղքերի մեջ են։ Մենք անցյալ անգամին խոսեցինք, թե ինչպես Հիսուս լեռը բարձրացավ աղոթելու, որտեղ կարևոր որոշում ուներ առնելու, իր համար առաքյալներ պիտի ընտրեն, 12-ին, որ ուղարկեր ժողովրդի մեջ Աստծո խոսքը քարոզելու, և ընտրեց 12-ին անուններով, նրանց առաքյալներ կոչեց։ Հիսուս գիտեք, ուներ նաև աշակերտներ ու հետևորդներ, բայց այս 12-ը մշտական իր հետ պիտի լինեին։ Եվ ահա դրանից հետո աշակերտներ լարը իջավ, ասես լեռից իջած մի տափարակ տեղ, որտեղ որ ժողովրդը բազմությունը հավաքված էին, իրեն էին սպասում։ Եվ շատ կարևորվեց աղոթքի, որ թե ինչպես մարդը պիտի կարևոր որոշումներ առնելուց առաջ միշտ Աստծո օգնությունն ու իմաստությունը խնդրի, որպեսզի կարողանա ճիշտ որոշում կայացնել։ Եվ ահա ամբողջ գիշեր աղոթելուց հետո, առաքյան ընտրելուց հետո, Հիսուս լեռից իջավ, հիմա տեսնենք 17 համարը։ Եվ նրանց հետ միասին իջավ մի տափարակ տեղ, ուր նրա աշակերտների խումբը և ամբողջ Հրեաստանից և Երուսաղեմից և այն կողմերից և Տիրոսի Սիդոնի կողմերից շատ ժողովուրդ էր եկել նրա մոտ։ Տեսեք սիրելիներ, ասում է լեռից իջավ մի տափարակ, այսինքն շատերի մոտ թվում է, թե Հիսուս լեռից իջավ, որտեղ այս հատվածը նաև կոչվում է Մատթեոսի ավետարանի մեջ լեռան քարոզ, բայց Հիսուսը տափարակ այդ հատված այն վայրն է, որ լեռից ամենաբարձր տիճն է մի փորշակի հարթ տարածության վրա, որտեղ հնարավոր է մարդկանց բազմություն հավաքվել, և այնտեղ շատ մարդիկ էին եկել, աշակերտները, ժողովուրդ Երուսաղեմից, Հրեաստանից, Տիրոսից, Սիդոնից, Տիրոսը, Սիդոնը հարավային քաղաքներ էին, որ հեթանոսական քաղաքներ էին, ցույց էր տալի, որ ժողովուրդը թե հեթանոս, թե հրեաներ, թե տայլազգիներ, Աստծո խոսքի կարևորությունը եկել էին Աստծո խոսքը լսելու։ Եվ տեսեք, ժողովուրդը իր քայլը կատարել էր, այսինքն Աստծո խոսքը լսելու համար իրենք լեռ էին բարձրացել։ Գիտեք, լեռը ինչ խորհրդանիշ ուներ, հնում մարդիկ կարծում են, որ լեռը այնտեղն է, որտեղ որ Աստված է բնակվում, և Աստծո մոտ բարձրանալու խորհուրդ ուներ։ Նաև դա էր պատճառը, որ մեր բոլոր սրբավայրը, նշանավոր վանքերը բարձր տեղերում են, անմաչելի վայրերում են ժամանակին կառուցված եղել։ Եվ այդ տափարակ վայրը բարձրացել էին Հիսուսին փնտրելու համար, թե հեթանոսներ, թե հրեաներ։ Ինչ է ցույց տալիս, որ Հիսուսի խոսքը այնքան կարևոր էր, այնքան գրավիչ ու բուժիչ էր մարդկանց համար, որ մարդիկ եկել էին Հիսուսի մոտ։ Եվ ահա 18-րդ համարի մեջ արդեն ասում է, շատ մեծ բազմություն եկել էր լսելու նրան և բժշկվելու իրենց հիվանդություններից, և պիղծ ոգիներից տառապողները բժշկվում էին։ Ուրեմն տեսեք, արդեն 18 համարի մեջ Հուկաս ավետարանչը շեշտում է, թե ինչի համար, ուրեմն երկու նպատակով են եկել, Աստծո խոսքը լսելու և իրենց հիվանդություններից բժշկվելու համար։ Եվ հատ երրորդը ասում է, չար ոգիներից, դևերից բռնվածներն էլ ազատագրվում էին։ Ուրեմն մեր կյանքի մեջ, սիրելիներ, երկու տեսակ մարդիկ հիվանդություններ ունեն, չէ՞, ֆիզիկական հիվանդություն և հոգևոր հիվանդություն։ Հոգևոր հիվանդությունը
մեղքն է, որ մեղքի պատճառով է մարդը հիվանդանում, ֆիզիկական էլ այլևայլ տեսակի այսօր հիվանդությունները ժամանակի բոլոր դարերին իր հատուկ հիվանդություններն են ունեցել, եւ եթե բժիշկները կարող են առաջին հիվանդությունը բժշկել, բայց հոգեվոր հիվանդ, հատկապես դևերին հալածելը, չար ոգիներից մարդուն ազատագրելը, դա բժիշկների գործը չէ, դա միայն Հիսուս կարող էր, Աստված կարող են անել, եւ Հոգաս ավետարանը ինքը բժիշկ լինելով գիտեր հիվանդությունների տեսակները, գիտեր նաեւ ձևերը, միջոցները, թե ինչպես պիտի մարդ այդ հիվանդության համար պայքարեր, բայց ինքը բժիշկ լինելով շեշտադրությունը անում է, թե ինչ հիվանդներ էին, ֆիզիկական ու հոգևոր հիվանդներ, որ եկել էին Հիսուսի մոտ, որովհետև բժիշկների բժիշկը միայն կարող էր մարդուն բժշկել։ Այսօրվա գիտությունն էլ ինչքան որ զարգանում է, նաև հիվանդության տեսակներն են զարգանում, եւ ամեն անգամ գիտությունը բախվում է նոր խնդրի առջև, նոր դեղեր ստեղծելու, նոր միջոցները փնտրելու, բայց նաև գիտենք, որ այն հիվանդությունները երբեմն անհնարին է, անկարելի է որ բժշկվել, մենք տեսնում ենք, որ մարդը իր հավատքով կարողացավ այդ հիվանդությանը հաղթահարել։ Կամ եթե բժիշկները ասում են, այս մարդը այսքան օր պիտի ապրի, ավել չի ապրելու, տեսնում ենք այդ մարդը տարիներով շարունակում է ապրել այդ հիվանդության հետ մեկտեղ։ Ուրեմն ամեն ինչի պատճառը մեղքն է, եւ մեղքի վարձը ասում է հիվանդությունն ու մահը սուրբ գիրքը։ Եվ այս երկու տեսակի մարդիկ եկել էին Հիսուսին մոտ, Աստծո խոսքը լսել։ Ուրեմն Աստծո խոսքը ինքը արդեն դեղ է, ով որ կարողանում է Աստծո խոսքը լսել, ով որ կարողանում է Աստծո խոսքին հետևել, ինքը բժշկություն գտնում է նախ հոգու խաղաղության մեջ, իր մտքերն են պարզվում, հետո նոր մարդու ֆիզիկական առողջությունն է ստացվում։ Թե ինչու մենք մեր խնդրածներով շատ հաճախ չենք բժշկում, մենք պիտի նայենք հետևանքը, թե մենք եւ մեր նախնիները ինչ մեղքերի մեջ են եղել, ինչ սխալներ կան այդ ընտանիքների մեջ, այդ գերդաստանների մեջ, որտեղ Աստված ասում է, եթե մեկը իմ դեմ չարիք է գործում, ասում է, մինչև 4-րդ սերունդը կարող եմ պատժել։ Եւ եթե ճշմարիտ կյանքով է ապրում, ասում է, մինչև 100-րդ սերունդը ես կարող եմ այդ մարդկանց օրհնել։ Ուրեմն պիտի տեսնենք, թե մեր նախկինների մեջ ինչպիսի մեղքեր կան, հո Աստծո դեմ գործված չկան, Սուրբ Հոգու դեմ հայոյություն հո չկա, Աստծո սրբությունները անարգողներ հո չեն եղել, եւ այդ դրանց մեղքի պատճառով այդ սերունդը, այդ ընտանիքի սերունդը շատ հանգիստ կարող է անիցքի տակ լինել, եւ անպայման պիտի այդ մարդիկ, ովքեր որ գիտակցում են, նաեւ այդ նախկինների մեղքերի համար թողություն խնդրել եւ Աստծո ողորմությունը հայցել։ 19-րդ համարի մեջ էլ ասում է, եւ ամբողջ ժողովուրդը ուզում էր նրան դիպչել, որովհետեւ նրանից մեծ զորություն էր դուրս գալիս եւ բժշկում բոլորին։ Բոլորն ուզում են Հիսուսին դիպչել։ Հիմա մի պահ պատկերացրեք, 2000 տարի առաջ հետ գնանք, 2000 տարի տեսնենք, լսել ենք Հիսուսի մասին, որ Հիսուսը այնպեսի հրաշներ է գործել, որ գույրերը տեսնում են, խուլերը լսում են, կաղերը քայլում են, անդամալույսները բժշկվել են, ու այս ամբողջ մարդիկ, թե հեթանոս, թե հավատացող, թե անհավատներ, բոլորը շտապել են Հիսուսին տեսնել, եւ ամենամեծ բանը ինչն է, որ դիպչեին, անպայման Հիսուսին ձեռք տային այդ հրաշագործ մարդուն տեսնեին, որոնց համար Հիսուս Աստված էր, որոնց համար մարգար էր, որոնց համար պարզ մի մարդ էր, կարևոր չէր, բայց բոլորը ուզում էին դիպչել, եւ ով որ դիպչում էր, ասում է, անպայման բժշկվում է, որտեղ Հիսուսից մեծ զորություն էր դուրս գալիս։ Ուրեմն Հիսուսը նախ պարզ մեկը չէր, որովհետև Ղուկաս ինքը բժիշկ էր, գիտելիքներ ուներ, գիտական ապացույցներն էլ ուներ, չէր կարող սովորական մարդու մեջից ուղղակի զորություն դուրս գալ եւ մարդիկ բժշկվեին։ Եվ ի՞նչն էր այստեղ ամենակարևորը, որ Հիսուս երբ որ բժշկվում էր կամ Հիսուսի անունով բժշկվում էին, ամբողջական էին բուժում, թերի կամ ոչ կատարյալ հիվանդ մարդիկ չէին մնում, ամբողջությամբ բուժվում են, որովհետև Հիսուսին մոտեցողը պիտի բժշկվեր։ Եվ ինչու էր այս ամեն ինչը տեղի ունենում, ցույց տալու համար, որ ով որ հիվանդ է, հոգով անդամալույց է, նա չի կարող երկնքի արքայության ժառանգը լինել, մարդը պիտի բժշկվի, Հիսուսին դիպչողը ֆիզիկապես տկարը պիտի բժշկվի, մեղքով մարդը պիտի մոտենա Հիսուսին, դիպչի Հիսուսին եւ պիտի բժշկվի։ Առանց այդ հոգևոր անդամալուծության բուժումի մենք չենք կարող Աստծո արքայության ժառանգները լինել, սիրելիներ։ Եվ ահա այս մթնոլորտի մեջ էր, որ ասում է Հիսուս իր աչքերը բարձրացրեց աշակերտներ, եւ հիմա երանիներից պիտի խոսի, այս հատվածը երանիների, ուրեմն կա նաեւ Մաթեոսի ավետարանը, բայց Մաթեոսի ավետարանը եթե բոլորը ասում է երանիներ, այստեղ 4 անգամ ասում է երանի, 4 անգամ վայ է ասում Հիսուս, վայ ձեզ, երանի ձեզ,
եւ վայձես։ Ուրեմն այս քարոզը Երանիները այս հատվածը լեռան քարոզ որ կոչվում Մատթեոս Ավետարանի մեջ, ինքը երբեմն համարում է փոքրիկ ավետարան ավետարանի մեջ, կամ հայտնությունը թագավորի, որ թագավորը հայտնվել է։ Երանին բառը հավասար է երջանի, այսինքն երջանիկ է նա, ով այսպես, երջանիկ է նա եւ վայ է եւ ցավ կա այդ վայի մեջ, այսինքն ափսոսանք կա եւ նաեւ դատապարտություն կա։ Ուրեմն Հիսուսը եւ երջանկության մասին է խոսում եւ ցավով ու դատապարտ։ Եթե հիմա ցավ է զգում մարդու մեղքերի համար, գալստյան ժամանակ, մեզ դատաստանի ժամանակ արդեն այդ դատապարտություն պիտի լինի այդ վայերը մարդկանց համար։ Եվ 20-րդ համարի մեջ ասում է, եւ Հիսուս աչքերը բարձրացրեց իր աշակերտների վրա ու ասաց. Այս հատվածը սիրելիներ, աչքերը բարձրացեց իր աչքերը իր աշակերտների վրա։ Եթե մենք նայենք ժամանակի մեջ, թե մարդիկ ինչքան են փոխվել, այսօր մարդիկ չեն սիրում իրար աչքերի մեջ նայել։ Մենք չենք սիրում, այսինքն մարդու հետ խոսում ենք առանց իրար նայելու, որովհետև մեր աչքերի մեջ այդ մաքրությունը, հոգատարությունը եւ սրբությունը այլևս չկա։ Բայց ով որ արդար է, ազնիվ է մաքուր, ինքը հստակ նայում է, եւ Հիսուս այդ հստակությամբ նայեց մարդկանց իր աշակերտների մեջ եւ ասաց. Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի արքայությունը։ Հոգով աղքատներ, սիրելիներ, ի՞նչ է նշանակում հոգով աղքատ լինել այս աշխարհի մեջ։ Յուրաքանչյուր մարդ այս աշխարհի մեջ, որ ծնվում է, գալիս է այս աշխարհ, այդ աղքատությունը հանդիպում է, լինում է եւ տեսնում է։ Սարգիս Կունդ վարդապետը ասում է, որ հոգով աղքատը այն մարդն է, որ խոնար է, խոնարությամբ է ապրում եւ խոնար մարդն էլ Աստծո համար գնահատելի է։ Բայց հոգով աղքատը մեր կյանքի մեջ նաեւ որ ով իրենք ինքն իրեն դատարկել է, մաքրել է մեղքից, իր հոգին աղքատ է մեղքից, սա է հոգով աղքատ մարդը եւ իրեն լցրել է Քրիստոսով։ Եվ այդ դատարկության փոխարեն Հիսուս իրեն է առաջարկում, որպեսզի մեր հոգին իրենով լցնենք։ Եվ եթե մեկը լցված է Հիսուսով, ուրեմն նրա հոգին աղքատ է մեղքից, բայց հարուստ է Աստծո։ Դրա համար Դավիթ Մարգարյան ասում է, խոնարը, խոնար հոգին ճշմարիտ պատարագն է։ Ինչքան որ մարդը խոնար է, այնքան ինքը ճշմարիտ պատարագ որպես ներկայանում է Աստծո համար։ Իսկ Հակոբոս Առաքյալն ասում է, խոնար հոգին է ներողություն։ Լսեցեք ինձ, ասում է, իմ սիրելի եղբայրներ, չէ՞ որ Աստված ընտրեց այս աշխարհի աղքատներին, որոնք հարուստ են հավատով եւ ժառանգորդներ նային արքայության, որը նա խոստացավ իրեն սիրողներին։ Ընտրեց այս աշխարհի աղքատներ, ասում է, ովքեր հարուստ են հավատքով։ Ուրեմն հարուստը, ով որ հավատքով հարուստ է, այդ մարդը հոգով աղքատ է համարվում, որովհետև զրկանքը, տառապանքը այս աշխարհի մեջ, որ մարդը կամավորապես խոնարհվում է Աստծո կամքին, այս մարդը հարուստ մարդ է։ Եվ այս մարդը ինքը երկնքի արքայության, ասում է, ժառանգորդը պիտի լինի։ Մենք գիտենք, որ կա երկու պետություն, երկու արքայություն, մեկը մեր տեսանելին, որ ապրում ենք, մեկը մեր գալիքը, որի համար մենք ապրում ենք։ Եվ տեսեք, ասում է, որոնց ընտրեց իրեն սիրողներին, այն արքայության ժառանգները պիտի դառնա։ Հիսուս ինչ ասում, որտեղ որ ես եմ, այնտեղ էլ ինձ հավատացողները պիտի լինեն, այնտեղ էլ իմ պաշտոնյաները պիտի լինեն։ Ուրեմն այն մարդիկ, ովքեր խոնարհվում են Հիսուսի առջև, ոչ թե պարտադրաբար, կան մարդիկ, որ ստիպված են խոնարհվել, ստիպված են խոնար ապրել, բայց ովքեր որ կամավորապես խոնարհվում են, իրենց մաքրում են, իրենց ներսը սրբում են Հիսուսի համար եւ Հիսուսին առաջարկում են գալ բնակվել իրենց մեջ, այս մարդիկ երանելի են, երջանիկներ են, որտեղ Հիսուսով իրենք պիտի երկնքի արքայությունը ժառանգեն։ 21-րդ համարը, երանի նրանց, որ քաղցած են այժմ, որովհետեւ պիտի հագենան։ Բնականաբար Հիսուսի խոսքը այստեղ սոված մարդու մասին չէ, որ այսօր սոված ենք, վաղը պիտի կշտանանք։ Այստեղ քաղցած լինելը նախ Հիսուսով, ով որ Հիսուսին կարիք ունի, Հիսուսին պիտի ճաշակի, այդ քաղցի մասին է, եւ Հիսուսը ինքը արդարությունն է, եւ նշանակում է, ովքեր որ արդարության կարիք ունեն այս աշխարհի մեջ, ովքեր արդարության համար պայքարում են այս աշխարհի մեջ, նրանք անպայման այդ արդարությունը պիտի հասնեն։ Եվ արդարությունը, ովքեր որ ցանկանում են, այդ պիտի ջանք չխնայեն, որպիսի կերակրվեն նաև այդ արդարության պտուղներով։
չի կարելի որոշ ժամանակ մարդուն արդար ապրել այս աշխարհի մեջ, որոշ ժամանակ մեղավոր ապրել, հետո նորից վերադառնալ այդ արդարությանը։ Քրիստոս ինքն է արդարությունը, եւ մեր ձգտումն է Քրիստոսին նմանել, որպեսզի հագենալ։ Ես ինքն, եթե մենք այս աշխարհում պայքարում ենք այդ արդարության համար, մենք պիտի լինենք, բայց ինչպես պիտի լինենք։ Արդարության արդար լինելու համար մարդը նաեւ պետք է ազատ լինի։ Ազատ մարդը կարող է արդարության համար պայքարել։ Ազատ ոչ թե որ ինքը ազատ է, ինչ ուզի կանի, այլ ինքը երբ որ մեղքից ազատված է, մեղքի վրա իշխանություն չունի։ Մենք չենք կարող որոշակի մեղքեր գործել եւ այդ մեղքերի մեջ մենք արդարություն պարտադրենք։ Եթե արդար ենք, պիտի մեր ամբողջ կյանքը արդարությամբ ապրենք։ Եթե մենք ազատ ենք, մեր ամբողջ կյանքը պետք է ազատության մեջ լինի։ Քրիստոս ինքն է արդար, իսկ արդարության քաղցն ու ծառավ ունեցողը նշանակում է Քրիստոսի կարիք ունի։ Եվ ով որ Քրիստոսի կարիք ունի, անպայման Քրիստոսին պիտի ստանա։ Այսօր աշխարհի մեջ շատ քիչ մարդիկ են, որ ձգտում են այդ արդարության։ Դա այդ արդարությունը ամենտեղ այսօր աշխարհում կա։ Պակաս արդարության։ Դրանք կլինեն հոգևորականները, որոնց մեջ չի լինի արդարություն, կլինի քաղաքական գործիչները, կլինեն բժիշկը, կլինի ուսուցիչը, կլինի ծնողը, զավակը, կարևոր չէ։ Այն արդարուն նրանք են, ովքեր Քրիստոսի կարիք ունեն Քրիստոսով ապրելու այս աշխարհի մեջ։ Մենք ամեն օր այսօր աշխարհի մեջ մարդիկ իրավունքների համար կռվում են։ Եվ այդ իրավունքները համարում են, որ արդար են։ Բայց ոչ ոք այդ արդարը, արդարությունը Քրիստոսի աչքերով կամ Աստծո ողորմությամբ չի նայում, այլ մեր պատկերացրած արդարությամբ ենք ամեն բան չափում։ Եվ դրա համար այս քաղցը, կարիքը անընդհատ մեր մեջ կա։ Եվ եթե Քրիստոս արդարին ենք ձգտում, մենք էլ ուրեմն կարող ենք ազատվել եւ Քրիստոսով այդ ամեն ինչը հագենալ։ Եվ այդ հագենալը նաև մենք այսօր աշխարհի մեջ հաղորդության միջոցով ենք ստանում, որտեղ Քրիստոս է գալիս մեր մեջ բնակվելու, մենք տեսնում ենք, ճաշակում ենք, թե ինչքան քաղցր է, ինչքան անուշ է Քրիստոսը մեզ համար։ Եվ դրա համար Հիսուս մեզ երանի նրանց, որ քաղցած են, որտեղ պիտի անպայման հագենան։ Եվ ովքեր որ այս աշխարհում պայքարում են այդ արդարության համար, երկհավիտենական կյանքի մեջ անպայման պիտի վարձատրվեն այդ արդարության։ Հաջորդ երանին ասում է Տերը, երանի նրանց, որ այժմ լալիս են, որովհետև պիտի ծիծաղեն։ Հիսուսի խոսքը նույնպես այն մարդկանց պես չէ, որ ամեն օր իրենց հիվանդության, կորստի ցավի համար անդադար լացում են։ Հետո ինչպի պիտի ծիծաղեն, որովհետև եթե մեկը զավակ է կորցրել անդադար լացի, հետո առի չկա ուրախանալու։ Խոսքը այստեղ մեր մեղքերի մասին է։ Ովքեր որ իրենց մեղքերի համար լացում են, Սարգիս Կունդ վարդապետն ասում է, դա հույժ օգտակար է, որովհետև ասում է, դա ապաշխարություն է։ Ուրեմն ապաշխարությամբ մեղքերի համար սկացող մարդիկ են, որ պիտի ծիծաղեն։ Բայց ինչքան գեղեցիկ է, պիտի ուրախանան, ուրախությամբ պիտի լցնեն, որ ապաշխարությունը մարդուն մաքրում է եւ մարդուն բարձրացնում է դեպի հավիտենական կյանքը։ Ապաշխարող մարդու արցունքների մասին։ Հիշում եք այն գեղեցիկ պատմությունը, երբ ասում է գնացեք աշխարից ամենաթանկ բանը բերեք, հրեշտակներն իշտում են, մաքուր սիրտն են բերում երեխայի, ասում է, հա, ասում է, սա շատ լավ բան է, բայց սա ամենաթանկը չէ դեր աշխարում։ Գալիս են մեկ ուրիշ բան եւ վերջում հրեշտակը իշտում է, մի կաթիլ արցունք է տանում, ասում է, սա, ասում է, այո, սա է ապաշխարող մարդու մեկ կաթիլ արցունքը, ամենաթանկ բանն աշխարհի մեջ։ Ինչու, որովհետև մարդը իր ամբողջ կյանքի մեջ ինքը անդրադառնում է իր սխալներին, երբ որ մարդը անդրադառնում է, նաև ինքն իրեն կարողանում է սրբագրել։ Ապաշխարությամբ հայելի մեջ նայելով մարդը կամած կամած մաքրվում է։ Եվ տեսեք հայտնության գրքի մեջ ինչ է ասում, եւ պիտի սրբի նրանց աչքերից ամեն արտասունք, եւ այլևս մահ չկա, ոչ սուկ, ոչ աղաղակ, ոչ ցավ, ոչ չարչարանք, քանի որ առաջինը անցավ։ Պիտի սրբի, ասում է Հիսուս, նրանց աչքերից ամեն տեսակ արցունք, այլևս մահ չի լինելու, ցավ չի լինելու, ոչինչ չի լինելու, որ մարդուն այլևս կստիպի որ ապաշխարի, որտեղ ապաշխարող մարդը իր բաժինը երկնքի արքայությունն է, եւ երկնքի արքայության մեջ ծիծաղ պիտի, ուրախություն պիտի լինի, որտեղ մարդը Աստծո հետ պիտի կարողանա ապրել։ Եթե Աստծո հետ է ապրում մարդը, ինքը ուրախ է։ Թեև Պողոս Սարաքյալ այս կյանքի համար էլ է, չի ասում,
ուրախ եղեք, նորից եմ ասում, ուրախ եղեք։ Այսինքն այս աշխարհի մեջ է ուրախացեք Քրիստոսով։ Ինչքան էլ որ մեր մեղքերը շատ են, ամեն օր նոր տեսակի մեղքեր են գործվում մեր կյանքի մեջ։ Մարդը նոր մտքերը հղանցնում եւ այդ մեղքերը դուրս թափում աշխարհի մեջ, բայց այդ ամեն ինչի մեջ մենք ուրախ պիտի լինենք, որ Քրիստոսը մեզ հետ է։ Որտեւ ինքը իր աշակերտներին ասաց. Գնացեք, բոլոր մարդկանց ասեք, որ ես ձեզ հետ պիտի լինեմ ձեր ամբողջ կյանքի ընթացքում, մինչև աշխարհի վախճանը։ Ուրեմն մինչև աշխարհի վախճանը, մեր կյանքի վերջին օրը, այս երկրավոր կյանքի, եւ դրանից հետո մինչև դատաստան աշխարհի վախճանը, Հիսուս մեզ հետ պիտի լինի եւ երբեք մեզ մենակ չպիտի թողնի։ Այդ մենք պիտի կարողանանք Հիսուսին պահել մեր կյանքի մեջ, որպեսզի մեր այդ սկացող լացող այդ ժամանակաշրջան, որ մենք տեսնում ենք ամեն օր եւ կարողանանք ծիծաղի վերածել։ Եվ երկրորդը, որն է, երբ որ մենք ուրիշների մեղքերի համար ենք աղոթում, որ այդ մարդիկ իրենց մեղքերից, սա էլ է շատ կարևոր։ Երբ որ մենք կարողանում ենք մեկ ուրիշի մեղավոր մարդու համար աղոթել, եւ երբ որ մենք աղոթում ենք, Աստված գուց այդ մարդու ինքը ոչինչ չի անում, բայց Աստված, երբ որ տեսնում ենք այդ մարդու համար աղոթում ենք, այդ մարդու սիրտը կարող է փափկացնել, որպեսզի տեսնի առանց մեղքի կյանքը եւ այդ կյանքի մեջ գտնի իր երջանկությունը։ 22-րդ համարը. Երանի է ձեզ, երբ որ մարդիկ ձեզ ասեն, ձեզ ատեն, եւ երբ որ ձեզ մերժեն եւ նախատեն, ու մարդու որդու պատճառով ձեր մասին չար անուն հանեն։ Շատ հետարքիր նախադասությունը, չէ՞, ասում է, երանի ձեզ, երբ որ մարդիկ ձեզ ատեն, երբ որ ձեր մասին վատը խոսեն, նախատեն, ձեզ մերժեն։ Յուրաքանչյուր մարդ, չկա այս աշխարհում մի մարդ, որ չուզենա իր մասին լավը խոսեն։ Բոլոր մարդիկ ուզում են, որ իրենց մասին լավը խոսեն, իրենց մասին լավ կարծեն, եւ մենք միշտ դրա վրա ենք աշխատում, որ միշտ մեր մասին լավը խոսեն։ Բայց Հիսուս ասում է, երանի ձեզ, երբ որ ձեզ ատեն, երբ որ ձեզ մերժեն, երբ որ ձեզ նախատեն, ում համար, ասում է, իմ պատճառով, մարդու որդու պատճառով ձեզ հալածեն։ Նա ով Հիսուսի հետևից գնում է, նրան աշխարհը պիտի ատի։ Հիշում եք Հիսուսի խոսքը, ասում է, ինչ չընդունեցին, ձեզ էլ չեն ընդունել, ինչ չսիրեցին, ձեզ էլ չեն սիրելու։ Ում մասին այստեղ խոսքը սիրել լինել։ Այն մարդիկ, ովքեր որ Աստծուն հավատում են, ատելի են այս աշխարհին, ատելի են, չեն կարող այդ մարդկանց սիրել, որովհետև այս մարդիկ սրբության ճանապարհով, ազնվության, բարոյական արժեքների մեջ, խոնարհության մեջ, ճշմարտության մեջ են ապրում, եւ աշխարհը չպիտի սիրի։ Հիսուսին էլ չսիրեցին դրան, որովհետև ազնիվ էր, մաքուր էր, ճշմարտությունը միշտ երեսներին ասում էր, խոսում էր, հրաշներ էր գործում, տարբերվում էր, եւ այդ մարդիկ որոշեցին, որ Հիսուս չպիտի ապրի։ Եւ տեսեք Պողոս Առաքյալը, որ ամենաշատ հալածանքներն է գրել, ասում է, երկու անգամ, ասում է, մեկով պակաս, գիտեք, 40 անգամ, երբ որ ճիպոտով հարվածում էին, դա անարգանք էր, այսինքն մեկով պակաս, այսինքն երկու անգամ 39 անգամ իրեն հարվածել են, ասում է, նավաբեկության եմ ենթարկվել, մի բանը ծովի մեջ, գիշեր բաց ծովի մեջ եմ քնել, ավազակների ձեռքն եմ, ասում է, դրան էլ գումարած քրիստոնյա եղբայրներից կեղծավորությունն ու դավադրություն, բայց երբեք չհուսահատվեց։ Եվ այս ամբողջ իր տառապանքը, ասում է, բերեց նրան, որ բոլոր նրանք, որ ուզում են ասպաս պաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսով, հալածանքների մեջ պիտի լինեն։ Նրանք, ովքեր, ասում է, ուզում են ասպաս պաշտությամբ ապրեն Հիսուս Քրիստոսով, ասում է, նրանք անպայման հալածանքներին պիտի ենթարկվեն։ Ինչու? Նախ մեր տանից պիտի սկսվի, պիտի ծաղրեն մեզ։ Այ մարդես, որ ժամանակն է, որ դու սուրբ գիրք ես կարդում, պատարագի ես գնում, աղոթում ես, անցել այդ ժամանակներ, պիտի ծաղրեն, նվաստացնեն։ Բայց Հիսուս հակառակ ասում է, երանի ձեզ, որ իմ անվան համար ձեզ պիտի ատեն, մերժեն, նախատեն, որովհետև իրեն էլ են այդպես արել։ Եվ տեսեք շարունակության մեջ, ասում է, ուրախացեք այդ օրը և ցնծացեք, որտեղ ձեր վարձը մեծ է երկնքում, նրանց հայրերը նույն ձևով էին վարվում մարգարների հետ։ Ասում է, այդ օրը ուրախացեք, այդ օրը, ասում է, երբ որ ձեզ ատեն, մերժեն, նախատեն, դուք այդ օրը ուրախացեք, որտեղ ձեր վարձը շատ մեծ է լինելու։ Ոչ միայն Հիսուսի համար, մեր կատարած աշխատանքի համար պիտի
մենք վարձատրվենք, այլև Հիսուսի համար այն հալածանքները, որ մենք կրել ենք դրա համար նաև։ Մենք երկու տեսակի վարձատրություն ունենք սիրելի։ Նախ առաջինը, որ օրհնության տեսքով այդ վարձատրությունը, երբ որ մենք Հիսուսի համար հրաշալի կյանք ենք ունենում, ապրում ենք ազնվության, մաքրության ու սրբության մեջ։ Հիսուսի համար բարի գործ ենք կատարում, աղքատին ենք այցելում, հիվանդին, բանտում եղածին, նեղության, ցավի մեջ եղող մարդին։ Սա առաջին վարձատրությունն է։ Երկրորդ վարձատրությունը, որ մենք հանուն Հիսուսի կրել ենք այդ անարգանքները, նախատինքները։ Այսօր աշխարհի մեջ քրիստոնյաները, օրինակ 2019-ի փոխարեն եւ 2020-ի մեջ 250 միլիոնով ավելացել են քրիստոնյաների հալածանքները աշխարհի մեջ։ Այսինքն տարեց տարի քրիստոնյաները աշխարհում ավելի շատ են հալածվում, քան առաջ էր։ Եվ պիտի ավելի շատ հալածվեն դեռ, որովհետեւ պիտի այնպես անեն, որ հավատքը Քրիստոսի հանդեպ վստահությունը մարդկանց մեջ կորի։ Այդ քիչ առաջ լուրերն էին նայում, գիտեք Հայաստանում հատկապես այսօր Արարատյան դաշտում երաշտ է, ջուր չկա, ոչ անձրև կա, ոչ էլ ոռոգման ջուրը կա։ Գյուղաց մեկ ասում է՝ «Միակ հույսներս Աստված էր, Աստված էլ մեզանից երես թեքեց»։ Հիմա տեսեք, սա եթե նայես այդ մարդու աշխարհիկ մեր մտածելակերպով, հա ճիշտ է ասում, հուսացինք քեզ, բայց դու էլ մեզ զրկել ես ջրից, ջուր չես տալիս։ Ես հիշում եմ նշանավոր մի քարոզիչի տարիներ առաջ, ինքը որ ասում է լսարան ուներ Ամերիկայում, 33000 մարդ էր իր դասախոսությունների նստում եւ մեկ օրում դառնում է անաստված եւ սկսում Աստծո դեմ գրքեր գրել եւ լրագրողը հարցնում է, ասում է, ինչու համար Աստծուց հեռացար, ինչու մերժեցիր, ասում է պատճառը լայվ ամսագրի նկարի վրա պատկերված, էջի վրա պատկերված նկարներ, ասում է որտեղ մեռնող երեխան մոր գրկի մեջ մայրը լացում էր, Աստծուց անձրև էր խնդրում, Աստված անձրև չտվեց։ Եվ ասում եմ, հարց առաջա, բայց ի՞նչ սիրող Աստված է սա, որ իրենից մեռնող երեխայի համար անձրև էս խնդրում եւ այդ Աստված անձրև չի տալիս։ Եթե մենք այս մտածելով, այդ զգացումով, այդ ապրումներով անենք, հայո, պիտի Աստծուն տեսնենք սառնասիրտ անտարբեր մեկին։ Բայց ինչի պատճառով է երաշտը լինում նաեւ մեր կյանքի մեջ։ Նախ, համատարած, երբ որ մարդիկ առանց Աստծո են ապրում, երկրորդ, երբ որ աղոթք չկա մարդկանց կյանքում, երրորդ, երբ որ մարդիկ բնությունը ավերում են, ծառերը կտրում են, քանդում են, ընդերքն են մտնում, պատերազմներ, կռիվներ, պայթուններ, այս ամեն ինչը փոխում է երկրի առանցքը, երկրի շարժողականությունը, գործենեությունը խաթարում է, եւ մի տեղում սկսում է տեսնում ենք աննորմալ քամիներ, փոթորիկներ, մեկ տեղում երաշ, մյուս տեղում արև այնքան է թեժանում, որ վառում է, եւ այս ամենը մենք ասում ենք, ինչու Աստված։ Աստված միշտ լսում է մարդուն, բայց մարդը իրենք պիտի անդրադառնան, ինչ որ մենք անում ենք այս գործը։ Հիսուսի օրինակով, գործից առաջ մենք խնդրեցինք, Աստծո օրհնություն խնդրեցինք, որ մեր դաշտը, մեր բերքը այս տարի լավ լինի։ Մենք խնդրեցինք, որ Աստված աճեցնի, չէ՞ որ Պողոս Արաքյանն էլ ասում է, Պողոսը տնկում է, Ապողոսը ջրում է, բայց աճեցնողը Աստված է։ Աճեցնողն է կարևորը։ Մենք մեր բաժին գործը, տեսեք այս ժողովուրդը իրենց բաժին քայլը կատարեցին, լեռը բարձրացան Հիսուսին տեսնելու, իր խոսքը լսելու եւ բժշկվելու։ Այսօրը մարդ այդ քայլը չի անում, չի գնում Հիսուսի մոտ իր խոսքը լսելու եւ իրենից բժշկվելու, բայց ուզում է, որ այդ Հիսուսը անպայման իրենց համար հրաշքներ գործի։ Եվ եթե չլինի այս խնդիրը մեր կյանքի մեջ, մենք նաև ծաղրել ենք, մենք խոսել ենք, մենք առ ենք համարում այսօր Սուրբ Գրքին, Աստծո պատվիրաններ, օրենքներ, ամեն օր աշխարհի մեջ Աստծո օրենքները սպանվում են, պատվիրանները մերժվում են, եւ չի կարող այլևս կյանքի մեջ, մեր աշխարհի մեջ օրհնություն եւ վարձատրություն լինի։ 23-րդ համարը արդարացի 24-ը, բայց վայ ձեզ հարուստներիդ, որտեվ դուք ձեր մխիթարությունը ստացել եք։ Ինչու է Հիսուս այսպես ասում, «Վայ ձեզ հարուստներիդ»։ Հարուստ լինելը վատ բան է։ Չէ։ Հարուստները մեղքերի մեջ թաղված են։ Չէ։ Ոչ բոլորը, բնական, աղքատներն էլ կարան այդպես։ Այսինքն հարստությունը մեղք չի, սիրելիներ, հարուստ լինելը վատ բան չի։ Հարստություն ունենալը վատ բան չի։ Հարուստ լինելը, հարուստ մարդն էլ վատը չի։ Խոսքը այն հարուստների մասին այստեղ Հիսուս խոսում, ովքեր ամեն ինչ ունեն եւ ասում են մենք Քրիստոսի կարիք այլևս չունենք։
չեն ուզում, որ Քրիստոս իրենց կյանքի մեջ լինի։ Եվ ամենավառ օրինակը մենք Հիսուսի պատմած առաքին, որ 15-րդ գլխի մեջ զի էր հագնում, ծիրանի էր հագնում, ամեն օր ուտում, խմում, քեֆեր էր անում, և մի օր մեռավ ու հայտնվեց դժոխքում։ Հիմա այն հարուսների մասին է Հիսուս այստեղ խոսում, սիրելիներ, ովքեր որ ամեն ինչ ունեն, բայց Հիսուսի կարիքը չունեն, և նրանք դուրս են հանում Հիսուսին իրենց կյանքից։ Եթե նայենք այսօրվա մեր կյանքը, հարուստ մարդիկ այդպես ապրում են, այն հարուստները, ովքեր որ փողով են հարուստ, ոչ թե հոգով են հարուստ, և իրենց երբ որ ամեն ինչ կարող են գնել ու վաճառել, ամեն հաճույքից օգտվել, ամեն տեղ գնալ գալ, իրենք ասում են, Աստծո կարիք այլևս չունենք։ Եվ սա հպարտության գագաթնակետն է, այսինքն երբ որ դու բացահայտ մերժում ես Աստծո ներկայությունը քո կյանքի մեջ, և դրա համար ասում է, իրենք արդեն իրենց վարձը գտել են այս աշխարհի մեջ, չէ՞, այսինքն այդ դրանց մխիթարությունը դա էր, ուտենք, խմենք, շնանանք, այս հաճույքը, մյուս հաճույքը, այս տեղերը գնանք ու մեռնենք։ Շատ գեղեցիկ մի պատմություն կա, որ մի երկրում սովորություն էր, որ իրենք թագավոր 1 տարով էին ընտրում, և 1 տարին լրանալուց հետո այդ թագավորին հանում էին, մերկացնում էին և գցում էին մի ամարտաբնակ կղզի, որտեղ արևի ջրի պակասից այս մարդիկ մահանում էին, և 1 տարի հետևում էին, երբ որ այդ մարդիկ 1 տարով դառնում էին թագավորներ, ասում են ամեն օր զվարճանք էր, ասում են ամեն օր քեֆ ուրախություն, ասում են որովհետև 1 տարվա համար ենք, պիտի ամեն օր զվարճանանք, ուտենք, խմենք, քեֆ, ասում են քաղաքացիները տենում են, թե ամեն օր ինչ շքեղ հրավառություններ ու քեֆ ուրախություններ պալատում։ Երբ որ ընտրում են մի օր մի թագավորի, տեսնում որ այս մարդու տանը չկա խնջույքներ, չկա քեֆեր, ամեն օր հետևում են, ոչ մի լույս չի վառում պալատում, ոչ ուրախության ձայներ կան, ոչ նվագի ձայներ կան, և երբ որ 1 տարին լրանում է այս մարդուն, որ պիտի ուղարկեն այդ տեղը, որտեղ որ ինքը պիտի մահանար, ասում են, ինչու դու ասում են քեֆեր ուրախություններ չարի, չէ՞ որ դու թագավոր էիր, ասում են ես գիտեմ, որ իմ ժամանակը սահմանափակ էր, ես 1 տարվա համար էի թագավոր, և ասում են ես այդ 1 տարին ասում են համարեցի, որ լավ է հիմա զրկանքներով ապրեմ, քեֆ ուրախություններ չանեմ, զվարճանքների մեջ չլինեմ, այդ ամբողջ գումար, որ պիտի ծախսեի իմ մեղսավոր կյանքի համար, ես այդ գումարով ասում եմ, այդ կղզում տուն եմ կառուցել, այնտեղ եմ հիմա ես, ասում եմ, և ընտանիքս էլ է հիմա այնտեղ, և ասում եմ հիմա գնում եմ այնտեղ ոչ թե մեռնելու, այլ ապրելու, ուրեմն տեսեք 1 տարվա համար էր, ասում եմ ես, և ասում եմ ժողովուրդ, ասում եմ ուրեմն այս մարդը պիտի միշտ մեր թագավորը լինի։ Հիմա տեսեք, մեր կյանքն էլ այս մարդու կյանքի պես է, ամեն մեկը որոշակի աստիճանով, մեկը շատ, մեկը քիչ, մեկը չափից շատ գումար է վաստակում այս այսօր, հարուստ է կոչվում, որոշ բան շատ ունի, որոշ բան քիչ ունի, այստեղ ունենալը չէ խնդիրը, որտեղ հարուստ մարդիկ պետք են աշխարհում, որ աղքատներին ողորմություն տան, օգնեն հիվաններին, աղքատներին խնամեն, նեղության մեջ եղող մարդկանց հասնեն, պետք են այդպիսի մարդիկ, աղքատներն էլ են պետք, որպիսի հարուստներն էլ ողորմություն տալ սովորեն մեր կյանքի մեջ, ուրեմն խոսքը նրանց մասին, ովքեր որ այն նախորդ թագավորների պես իրենց ժամանակը սխալ օգտագործեցին, դրա համար Հիսուս ասում է, զգուշ եղեք, որ ձեր կյանքը միայն կերու խումերով, զվարճանքներով, հարբեցողությամբ չանցկացնեք, որ մահվան օրը գա ու դուք սարսափեք, և այս մարդը չսարսավ, որտև գնում էր ապրելու, ուրեմն մենք Հիսուսի մյուս խոսքն ասում է, ձեր գանձերը երկրա մի դիզեք, ձեր գանձերը երկնքում դիզեք, որտեղ ցեցը, ժանգը, գողերը չեն կարող վնասել, և մեր գանձը Հիսուս է, չի ասում, որտեղ որ ձեր սրտերն են, այնտեղ էլ, որտեղ ձեր գանձերն են, այնտեղ էլ ձեր սրտերը կլինեն, մեզ համար, քրիստոնյայի համար իր գանձը Քրիստոս, որը մենք Քրիստոսի համար ենք ապրում այս աշխարհում, և ինչ որ տալիս է Տերը, մենք պիտի այնպես անենք, որ ինչ որ ունենք, մենք ստեղ չանենք, պրծնենք, հոգնենք ու մեռնենք, պրծնենք, չէ, եթե մահը լիներ մեր վերջակետը, մենք կարայինք այսպես ապրել, մեր վերջակետը մահը չէ, մահով մեր սկզբնակետն է սկսվում նոր ու գեղեցիկ հարմարավետ և երջանիկ կյանքի։ Հաջորդ վայը, 25-րդ համարը, վայ ձեզ, որ այժմ հագեցած եք, որովհետև քաղցած պիտի լինեք։ Տեսեք, շատ նման էր, չէ, ասում է Երանի հոգով աղքատներին, ասում է վայ հարուստներին, Երանին ասում է, որ քաղցն ունեք, հիմա ասում է վայ, որ հագեցած եք, որովհետև հետո պիտի այսպես լինի։ Ուրեմն ի՞նչ է այստեղ նշանակում, վայ ձեզ, որ հագեցած եք, որովհետև քաղցած պիտի մնաք։
Սել ու կերած խմած կուշտ մարդկանց մասին չէ, չէ, որ հիմա կշտացած եք, վաղը սոված եք մնալու։ Ինչի մասին է խոսքը, ինչն է այստեղ խոսում, ինչի մասին, որ հիմա դուք հագեցած եք, ինչնի մասին է խոսքը, ինչով են հագեցած այս մարդիկ։ Հա, խոսքն է Աստծո, խոսքն է, թե մեղքով են հագեցած։ Մեղքի մասին է, սիրելիներ, մեղքի մասին։ Այսինքն, այնտեղ եթե մեկը քաղց ուներ արդարության, որով պիտի վարձատրվեր, այստեղ մարդը արդարությունը թողել է, մեղքի հետևից է ընկել։ Տեսեք, ասում է, որով հետև քաղցած պիտի մնաք, այսինքն երկնքի արքայության դուրս պիտի մնաք։ Եվ տեսեք, հայտնության գիրքը ինքան գեղեցիկ է նկարագրում այս հավ, ասում է, քանի որ ասում ես մարդու մասին, հպարտ եմ և առավել հարստացա ու ոչ մի բանի կարոտ չեմ, բայց չգիտես, թե ողորմելի ես դու, թշվառ ես և աղքատ, մերկ ու կույր։ Ողորմելի ես, թշվառ ես, աղքատ ես, մերկ ես ու կույր։ Հպարտացավ մարդը, մեղքով, չէ, ասեց, այլևս ոչ մի բանի կարիք չունեմ, այսինքն նախ Քրիստոսին մերժեց, Աստծուն մերժեց, քո կարիք այլևս չունեմ, բայց ասում է, ես էլ քեզ ասում եմ, որ հակառակը դու թշվառ ես, աղքատ ես, ողորմելի ես, կույր ես և մերկ ես, այսինքն հոգի չի տեսնում, հոգիդ մերկ է, հոգիդ թշվառության մեջ է, և քաղցած որտեղ պիտի մնաս, չես կարող երկնքի արքայությունը մտնել, սա էլ անմիտ մեծահարուստի առակի կարծես բացատրությունը, չէ, որ անմիտ մեծահարուստը իր այգիները շատ բերք տվեցին, հին պահեսները քանդեց, նորերը կառուցեց, ամբողջը լցրեց մեջը, և ասաց, ով մարդ, էլ ինչ դարդ ունես, կեր, խմի քեֆ արա։ Աստված ասեց, հիմար ես գիշեր, հոգիդ տանում եմ, ինչ պիտի անես այդ ամեն ինչը։ Նույն ձևով, երբ որ մարդը հաստում է որոշակի, շատ պարզ, այն տնորենի պաշտոնն էլ կարող է մարդուն այս վիճակին հասցնել։ Որոշակի պաշտոն անգամ կարող է մարդուն այդ վիճակին հասցնել, հպարտանա, այս այլևս ոչ մի բանի կարիք չունեմ։ Աստված էլ պիտի ասի, ոչ, դու թշվառ ես, ողորմելի ես, կույր ես, մերկ ես, որտև այդ ամենը մնաց այստեղ, քո վարձը դա էր, կերար, հիմա պիտի որդերի օձերի բաժին պիտի դառնաս։ Ուրեմն սրանց մասին է, վայ ձեզ, որ հագեցած եք, և առաջինը մեղքը, մեղքով հագեցած մարդն է։ Այսօրվա մարդը շատ է սիրում մեղք գործել, շատ-շատ մեղքը սիրում այսօրվա մարդը, և մեղքի համար պայքարում է։ Այ օրեր առաջ Իսրայելը, որ Աստծո ընտրված ժողովուրդներ, օրհնված երկիրներ, իրենց մայրաքաղաքում 30,000 մարդ դուրս էր եկել միասեռականներին պաշտպանության համար, ցույց էր անում փողոցում, մեղքի համար։ Այ հիմա ֆուտբոլի աշխարհը Եվրոպայի առաջնություն է գնում, Գերմանիայի Մյունխեն քաղաքը, ասում էր, ոչ, պիտի մեր մարզադաշտը միասեռականների գույներով լուսավորված լինի, ի պաշտպանություն իրեն, որտեղ իրենք փոքրիկ համայնք են, մենք իրենց պիտի պաշտպանենք։ Այսինքն մեղքը այսօր պաշտպանության կարիք ունի։ Եվ այսօր ինչ անում մարդը, ամեն կերպ ստիպում են, մեզ համոզում են, որ մեղքը պիտի ձեր կողքը լինի, դուք պիտի հանդուրժեք այդ մեղքը։ Այն ինչ որ բնականեր, ասում է, պետի թողնեք անբնականի հետևից գնաք։ Եվ դրա համար Պողոս Առաքյալն ասում է, ով ասում է, ձեզ սովորեցրեց, որ դուք ձեր բնական պետքերը թողնեք ու անբնականի հետևից գնաք, արուն արուի հետ խառնվի, էքը էքի հետ խառնվի, մարդը կենթանու հետ խառնվի, ասում է, չգիտեք, որ գողերը, ավազակները, պոռնիկները, մարդասպանները, միասեռականները, շնացողները երկնքի արքայություն չեն մտնելու, փակ է նրանց համար այդ ճանապարհը։ Եվ մենք այսօր ստիպում ենք քրիստոնյաները, քրիստոնյա պետությունները, որ այդ մեղքը ոչ միայն հանդուրժելի լինի, այլ մենք այդ մեղքը շփվենք, հարաբերվենք ու թույլ տանք, որ իրենք մեր հետ ապրեն։ Հագեցած եք, վաղը քաղցած պիտի լինեք։ Սա էիք ուզում, ուրեմն սրա մեջ էլ պիտի։ Սոդոմ Գոմոր քաղաքը, այդ դա էր։ Հիշում եք, դե ինչ եղավ այնտեղ։ Երբ որ հրեշտակները եկան Ղովտի տուն, ասում եք, քաղաքի բոլոր տղամարդիկ հավաքվեցին, եկան, ասեցին, որ ուր են այն տղամարդիկ, տուր մենք դրանց հետ կենակցենք։ Եվ Ղովտ, ասում է, դուրս եկավ, աղաչում էր, ասում էր, ես երկու կույս աղջիկ ունեմ, առեք, ինչ ուզում եք արեք, բայց այդ մեղքը մի գործեք։ Բայց ասում են, նրանք հակառակ ավելի շատ էին պահանջում, և ինչ եղավ պատճառը, երկնքից կրակը թափվեց և վառեց ամբողջ քաղաքը և բոլոր մարդկանց, և այդ տարածները մինչև այսօր բուսականություն չի աճում, մեղքի պատճառով երկնքից կրակը թափվեց։ Այս սա է, որ մեր կյանքի մեջ հագեցած են
մեղքով եւ վաղը քաղցած պիտի մնան, որովհետեւ Քրիստոսին այլևս չեն կարող խնդրել, որպեսզի երկնքի արքայությունում տեղ ունենան։ Մյուս վայը, վայ ձեզ, որ այժմ ծիծաղում եք, որովհետեւ պիտի սկաք ու պիտի լացեք։ Եթե անհավատ լինենք, ասենք, ես ինչ Աստված է, ասում եմ, վայ ձեզ, որ հիմա ծիծաղում եք, այսինքն Աստված ուրախությանը դեմ է, դեմ է ուրախությանը Աստված, ծիծաղին դեմ է, չէ, դեմ չէ, սիրելիներ, ուրեմն ինչի մասին է, ովքեր են ծիծաղում, ում է ասում վայ ձեզ, նրանց, որ այսօր ծաղրում են հավատացյալներին, այն մարդկանց, ովքեր Աստծուն հավատում են, վայ դրանց, ասում է, տեսեք, ասում է, Երանի ձեզ, որ հիմա սկում եք, որովհետև հիմա հետո պիտի ծաղեք, հիմա ասում եմ, վայ ձեզ, որ հիմա ծաղում եք, որովհետև հետո պիտի սկաք ու լակ։ Այն մարդիկ, ովքեր ծաղրում են։ Այսօր շատ-շատ հեռուստալիքներով ցույց են տալիս ակումբներ, կանանց ակումբներ, տղամարդկանց ակումբներ, հումորի ակումբներ, որ ամեն օր ծիծաղ են, հավաքվում են, ծիծաղում են, բայց երբ որ նայում ես ինչի վրա են ծիծաղում, սարսափում ես։ Նույնիսկ Աստծուն են երբեմն ծաղրում այնտեղ։ Աստծանունը տալով ծիծաղում են։ Եվ ինչ են անում, այդ ծիծաղի մեջ մեղքի մասին խոսում են, մեղքը քարոզում են եւ ծիծաղում են։ Եվ հետո երբ որ գան, կանգնեն պատասխանատվության, իրենք չեն կարող խուսափել։ Եվ այն մարդիկ են նաեւ սրանք, որ լուրջ չեն համարում մեռելների հարությունը։ Լուրջ չեն համարում, որ Աստված պիտի դատաստանանի։ Սուրբ կյանքը ծաղրում որտեվ Ով է տեսել 21-րդ դարում մարդ մի կնի կառնի ու դրա այդ սաղ կյանքը ապրի, պետք է հակառակը գնաս շատ դավաճանես, կամ այսօր կանայք են շատ սկսել դավաճանել իրենց ամուսիններին, հոգնել են մեկի հետ, մեկի նազուտ ուզը տանելուց, այսպես է մեր կյանքը սկսվում, մեղքը, որ ծաղրում ենք, ինչն ենք ծաղրում, Աստծո սրբություններ, օրենքներ, այսինքն ընտանիքն ենք ծաղրում, հավատքն ենք ծաղրում, ազնիվ սերն ենք ծաղրում, մարդու արդարությունն ենք ծաղրում եւ ուզում ենք, որ խաղաղ լինի մեր կյանքի մեջ։ Տեսեք, Մայր Թերեզան շատ գեղեցիկ մի աղոթք ունի, որ կոչվում է ամեն դեպքում։ Ասում է, կյանքի ամբողջ կառուցած, ասում է, մեկ գիշերում կարող են քանդել, բայց դու ասում է, կառուցիր ամեն դեպքում։ Ազնվությունն, ասում է, մաքրությունը քեզ խոցելի են դարձնել, բայց դու ազնիվ ու մաքուր եղիր ամեն դեպքում։ Ասում է, տուր աշխարհին ունեցած ամենալավը եւ մարդիկ փշրեն քո ատամները, բայց դու տուր ամեն դեպքում քո ունեցած ամենալավը։ Սա քրիստոնյայի կերպարն է։ Եվ քրիստոնյայի նկարագիրն է, որով Հիսուս երաններ վայրի մեջ ուզում է ցույց տալ, թե ինչպիսի նկարագիր պիտուննա քրիստոնյան։ Եթե Հիսուս մեծ ձեր ամեն մի բառի համար պիտի պատասխան տաք, ամեն մի բառի համար մենք պատասխան ենք տալու։ Որ մնաց, որ ծաղրենք, ինչպես որ մեղաների ժամանակ ասում ենք, չէ, ծաղրով ու ծիծաղով, չէ, որ մարդուն նաև նվաստացնում ենք, հրճվում ենք, մեղքի մասին պատմում ենք, այսօր շատ հաճախ Հայաստան աշխարհում այսպես է, որ տղաները գնում են արտասահման Ռուսաստան հետ են գալիս, մյուս ընկերները առաջի բան ասում են, հա, այնտեղ շնացար, ցախ գնացիր, առաջի բանը դա են հարցն, այսինքն մեղք գործեցիր, օգտվեցիր այնտեղի հաճույքներից։ Եվ սա հպարտության պատմում են ու ծիծաղում են։ Մեկը պատմում է, թե ինչպես ուրիշի կնոջը շարքից հանեց, եւ սա զվարճանք է պատճառում։ Եվ սրանի համար հետո պիտի լացեն ու պիտի ողբան, որովհետեւ այլևս փրկության հնարավորություն չեն ունենալ։ Եվ այսօրը վերջին համարը, 26-րդ համարը, վայը վերջին, սիրելիներ։ Վայ ձեզ, երբ որ բոլոր մարդիկ լավ խոսեն ձեր մասին, որովհետև նրանց հայրերը սուտ մարգարեներին այսպես էին անում։ Սարսափելի դատապարտություն է, չէ՞, վայ ձեզ, երբ որ բոլոր մարդիկ ձեր մասին լավը խոսեն։ Ես սրա մասին ամենաշատն եմ մտածում։ Ինչ ա լինելու հետո ինձ հետ։ Բոլորը ասում են, քո մասին լավ են խոսում, ուրեմն նշանակում է, ես ինչ-որտեղ կեղծել եմ։ Եվ ասում են, պատիժը կեղծավորության պատիժն է սուրբ գիրքը, որովհետև ամեն ինչ դու մարդկանց համար ես արել։ Նրանք, ովքեր առաքինի վարք ու բարք ունեն, հայրերը ասում են, չեն կարող նրանց մասին միշտ լավը խոսել։ Ասում են, Հիսուս ինքը բարության ռահվիրան էր, կատարելությունն էր բարության, բայց Հիսուսին վատը խոսեցին, չարա խոսեցին, ոնց կարաս դու միշտ լավը խոսենք քո մասին։
Այսպես վարվում էին փարիսեցիները, որ իրենց մասին միշտ լավը խոսեին։ Իրենց մորուքներն էին երկարացնում, միշտ գլուխները կախ էր, շորերը մաքուր էր, պատերի տակ կանգնում էին, երկար աղոթում էին, մարդկանց մի ժպտում էին, բայց Հիսուս ասաց՝ «Վայ ձեզ կեղծավորներին», ուրեմն կեղծավոր համարեց։ Եվ Հիսուսը ասում է, ուրեմն դուք մարդկանց փառքի համար աշխատեցիք, ոչ թե Աստծո փառքի համար։ Պողոս Առաքյալն էր ասել՝ «Վայ ինձ, քաբլից եթե ես ասում եմ մարդկանց հաճանելու համար եմ անում»։ Ուրեմն ովքեր են այն մարդիկ, որ Հիսուս ասում է, «Վայ ձեզ, երբ որ ձեր մասին բոլորը լավ են խոսում»։ Այն մարդիկ, որտեղ որ պետք է ասում են այստեղ լռեմ, սրա բարեհաճությունը չկորցնեմ, այստեղ սիրաշահեմ, քաղցր խոսքեր ասեմ, որ ինձանով անեմ, այստեղ շատ չափս չանցնեմ հանդիմանելու, որ հետո սրանից օգուտ ունենամ եւ կարողանամ օգտվել այդ օգուտից։ Ուրեմն այսպիսի մարդիկ են, որ այդպես են վարում։ Եվ տեսեք շարունակություն ինչի ասում։ Նրանց հայրերը, որովհետև ասում են, նրանց հայրերը սուտ մարգարեներին այդպես էին անում։ Ուրեմն տեսեք, ճշմարիտ մարգարեները երբեք քաղցրությամբ չէին խոսում, այլ հանդիմանությամբ էին խոսում, մարդկանց մեղքերը ասում են իրենց երեսներին։ Բայց ժամանակի ընթացքում դուրս եկան սուտ մարգարեներ, ինչպես որ այսօր սուտ քարոզիչներ են շատ դուրս գալիս և այնպիսի բաներ են ասում, ինչ որ մարդիկ ուզում են լսել, որ իրենց գով են, հանկարծ ես իրենց մեղքը չասեմ, իրենք այդ գովասանքը լսեն։ Այսօր մարդը չի սիրում, երբ որ իրեն հանդիմանում են, իր մեղքերն ասում են, և ուզում են այնպիսի մեկին, որ իրենց մեղքերը արդարացնի։ Դրա համար Պողոս Առաքյալը, որ ամենաշատն էր շրջել տարբեր համայնքներում, տարբեր երկրներում քարոզել, ասում է, կգա ժամանակ, որ մարդիկ, ասում է, կհեռանան ուղափառ ճշմարիտ վարդապետությունից, ճշմարիտ աստվածաշունչից, ավետանից կհեռանան և կգտնեն այնպիսի քարոզիչներ, որ իրենց ականջներին հաճելի խոսքեր կլսեն, որ այդ խոսքերով իրենց շոյեն։ Այն, որ ասենք մեկը կին ունի և սիրուհ ունի, բայց դու իրեն ասես, որ ճիշտ ես անում, բայց տղամարդ ես, պիտի անես, բայց շատ փող ունես, պիտի խմես էլ, պիտի կաշարքել տաս, պիտի ծեծել էլ տաս ոմանց, պիտի սպանել էլ տաս ոմանց, պիտի անես և պիտի արդարացնեն։ Եվ վայ այդպիսի հոգևորականներին, այնպիսի քարոզիչներին, որ կտեսնեն մարդկանց տարբեր պաշտոնյաների ու կլռեն, ոչինչ չեն ասի։ Վայ այդպիսին։ Եվ ուրեմն մենք նշանակում ենք, որ մենք այդպես մարդկանց սիրաշահել ենք, որ մեր մասին լավը խոսեն, մենք մեր բարեկեցիկ կյանքը ապահովենք, լուրը մուրը անցնենք, իրենք էլ ինչ ուզեն անեն։ Չէ, մենք դրա համար չենք, որովհետև Հիսուս ասում է, ասում է, ձեզ հոգևորականներին տեսուչ կարգեցի մարդկանց, և նրանց ամեն մեկի կորստյան համար իրենց արյունը ձեզանից պիտի պահանջեն։ Եվ եթե ես որևէ մեկին այսօր կեղծավորությամբ սիրաշահեմ, շողոքորտեմ, իր մեղքը իրերսին չասեմ, երբ որ նրա հոգին դժող գնա, Տերը նրան արյուն ինձանից պիտի պահանջի, պիտի ինձ ասի, անպիտան ծառա, քեզ դրել էի դրան փրկելու համար, ինչու չփրկեցիր։ Եվ սա քրիստոնյայի, յուրաքանչյուր քրիստոնյայի, քրիստոնյան չպետի մեղքը հանդուրժի, մենք պիտի սիրենք մեղավոր մարդուն, մենք մեղավոր մարդու աչքերի մեջ պիտի նայենք, ասենք, որ ես քեզ շատ եմ սիրում, բայց դու մեղավոր ես, դու մեղքեր ունես, պիտի հրաժարվես, պիտի թողնես այս ժամանակը, որ քու հաճույքները, այս ինչի համար, որ դու կռվում ես այս աշխարհում, ինչի համար, որ դու այդ հավաքում ես, ինչ որ անում ես, սա քո վարձն է լինելու, այստեղ էլ թողնելու ես ու գնաս, ոչինչ քեզ հետ չես տանելու, սիրելիներ։ Եվ մի փոքրիկ գեղեցիկ պատմություն էլ պատմեմ ու ավարտեմ։ Այս պատմությունը կարծեմ շատ եմ պատմել, լսած պիտի լինեք։ Ամուսիններ են լինում, որ իրենց տան պատշկամբում ամեն օր նստում էին, սուրճ էին խմում և նայում են դիմացի շենքի պատշկամբներին։ Եվ կին ամեն անգամ դիմացի բնակարանի տան տիկնոջը միշտ բամբասում էր, ասում էր, հրնայի, ասում էր, սկին, ասում էր, մի օր չեղա, որ սա լավ լված քանի, սպիտակեղեն փռի, ասում էր, երբ որ նայում է սրա սպիտակեղենը կեղտոտը, դեն ասում էր, սրա ամուսինը ոնց է սրան հանդուրժում։ Եվ այսպես ամեն անգամ, եւ մի օր առավոտյան, որ նորից բարձանում են, որ նստեն պատշգամում սուրճ խմեն, կինը նայում է, ասում էր, այ քեզ հրաշք, ասում էր, հրնայի, ասում էր, սրա լվացքը մաքուր է, տեսնես ով եկավ սրան լվացք անել սովորեցրեց, ամուսին ասում էր, ես։ Ասում եմ, ոնց, ասում եմ, դու գնացիր այդ կնոջ տուն, դրան լվացք անել սովորացրեցիր։ Ասում եմ, չէ, ես ուղղակի մեր պատուհաններն եմ սրբել։ Այդպես ենք մենք նայում աշխարհին։ Այո, մեր պատուհանները կեղտոտ է, մենք միշտ մեղադրում ենք ուրիշի սպիտակեղենը, որ կեղտոտ է։
Սա մեր կյանքի ընթացքն է, դրա համար սիրելիներ, եթե Մատթեոս Ավետարանիչը 9 անգամ երանի է տալիս, ինչ պիտի լինի, Ղուկաս Ավետարանիչը, որ բժիշկ էր եւ գիտեր մարդկանց հիվանդությունների պատճառը, գիտեր ինչի համար են հիվանդացել, որ մեղքի պատճառով են հիվանդացել, 4 անգամ երանի է տալիս, մեր երանի ձեզ, երանի հոգով աղքատներիդ, երանի, որ այսօր քաղցունեք, որտե պիտի հագենաք, Երանի եւ հետո ասում է վայ ձեզ հարուստներիդ, հագեցածներիդ, կեղծավորներիդ, հետո մյուս գլուխների մեջ կտեսնենք քանի անգամ է, 9 անգամ էլ վայ կեղծավորներ է ասում։ Սա մեր կյանքի ամենօրյա նկարագիրն է, սիրելիներ։ Ոմանք այս կյանքում պայքարում են արդարության համար եւ միշտ հալածվում են եւ պիտի հալածվեն, որովհետեւ Քրիստոսին հալածեցին, թեև ընդունում են, որ Քրիստոս շատ հետարքիր է, դրվագ է, շատ եմ սիրում, երբ որ ասում եմ, մենք գիտենք, ասում եմ, որ դու անաչար մարդ ես, տարբերություն չես դնում մարդկանց մեջ, Հիսուսին այդ առաքինությունը ընդունում էին, բայց դրա հետ մեկտեղ Հիսուսին չէին սիրում, որ Հիսուս ամեն անգամ ճշմարտությունն էր ասում, նույնը մեզ հետ պիտի պատա եւ պատահում է ամեն օր, երբ որ ճշմարտությունն ենք ասում, ոմանք մեր հետ թշնամանում են, ոմանք մեզ ատում են, ոմանք այլևս մերժում են մեր ընկերությունն ու բարեկամությունը, ոմանք էլ ընդհանրապես խաչ են քաշում են։ Դա կլինի մեր տան անդամը, մեր ընկերը, մեր բարեկամը, մեր գործընկերը, պարզ մարդ, ում հետ որ գոնե մեկ անգամ մենք կարողացել ենք շփվել, բայց Հիսուս երանի է տալիս, որ պայքարեք, նախ մաքրվեք, ազատագրվեք մեղքից, դուրս թափեք ձեր մերջից մեղքի կյանքը, որ Հիսուս ինքն իրեն առաջարկում է, Հիսուսին վերցնենք, լցվենք Հիսուսով, որպեսզի կարողանանք արդարության համար պայքարել, որպեսզի կարողանանք այս կյանքի մեջ, երբ որ մեզ ատեն, մերժեն, մենք այդ օր ուրախ լինենք, որ մեր մասին չարախոսել են։ Երբեմն այնպիսի պատմություններ եմ իմ մասին լսում, որ ես կասկամ եմ, դա ես եմ եղել, թե ես չեմ եղել։ Եվ բոլորիդ կյանքի մեջ կա այդպիսի օրինակներ։ Մարդիկ սիրում են ճոխացնել, սիրում են չեղածը ավելիով պատմել, հորինել եւ ցույց տալ, որ իրենք այդ մարդուն ավելի լավ են ճանաչում։ Մի պատմություն պատմեմ, այս վերջերս Երևանում եղբորս հանդիպում, ասում է հայրիկ որտեղից ես, ասում է Դիլիջանից եմ, ասում է ձեր տեր հայրին ճանաչում, հա ասում է գիտես ինչ լավ տեր հայրը, ասում է այսինքն տղա է, ուտող խմող, գիտես քանի անգամ ենք հետը կերե խմել, ասում է հաստատ հայրիկ, ասում է հա այսինքն տղա է, ասում է ուտող խմող, որ չի դիմանում էլ շատ ավանում, ասում է գիտես, ասում է իմ եղբայրն է հարազատ, ինքը կյանքում չի խմել, դու ո՞նց ես իր հետ խմել, ասում է դե հոգեհացի տեղը հազար անգամ իրար հետ նստած ենք եղել, հասկացա, այսինքն մարդը որպեսզի ցույց տա այդ մարդուն ճանաչում է, կարող է գլուխ գովալով վնասել այդ մարդուն, այլ բաներ խոսել, եւ մեկ ուրիշ տեղը լսենք ասեն հա փաստորը դի տենց թաքնված մեկն է, եւ այսպես դրա համար երբ որ ինչ որ դուք կլսեք, ում մասին ինչ որ ձեր մոտ կխոսեն կպատմեն, ձեր կարծիքը մի հայտնեք այդ մարդկանց, զուսպ եղեք, պահեք այդ կարծիքը ձեր մեջ, որպեսզի երբ որ առիթը գա, ձեզ չմեղադրեն սխալի մեջ, պատճառ չլինի, որ դուք այդ մարդու մասին չարախոսել կամ բամբասել եք։ Այսքանը սիրելիներ, թող Տերը օրհնի բոլորիդ, այդ երանություն, այդ երջանկության ավետիսը բոլորիդ լինի, որ երբևէ չամաչեք եւ չզղճակ, որ քրիստոնյաներ եք, որ Քրիստոսը ձեր Տերն է, ձեր Աստվածն է, մեր Փրկիչն է Քրիստոսը, որ Քրիստոս մեր ամենալավ ընկերն է, որ երբեք մեզ չի դավաճանում, եւ երբեք այդ վային չառաջնի, եթե այդ վայն էլ պիտի Հիսուս մեզ համար ասի, այդ ափսոսանքով ասի, վայ ասի, այս մի անգամը սխալվեց, ոչինչ, բայց ոչ թե այդ վայը մեզ համար դատապարտություն լինի, որպեսզի մենք զրկվենք հավիտենական կյանքից եւ արքայության դռները փակվեն մեզ համար։ Թող Տեր օրհնի ամենքիդ խաղաղության մեջ պահի։ Այժմ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։